Դրախտի դարպասը բացված է, ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի նոր ֆիլմը արդեն մեծ էկրանին է։ This is our garden and she's my daughter. Դրախտի դարպասը ֆիլմը Արցախյան հակամարտության, պատերազմի ու դրա հետևանքների մասին է։ Ստեղծագործական թիմը աշխատել է 40 ամիս։ Յուրաքանչյուր կգտնի իրեն այնտեղ, կգտնի մի պատմություն, կգտնի հույզեր, կգտնի եղեցիկ սիրո պատմություն, կգտնի պայքարի պատմություն։ Ռեժիսորի խոսքով Դրախտի դարպասը հասցեագրված է միջազգային լսարանին։ Անգլալեզու այս ֆիլմի հայաստանյան պրեմիերան կայացավ Երևան Մոլի կինոպարկում։ Վերջին տարիներին մեծ թափով սկսեց զարգանալ հայկական կինոն, հայկական կինոարտադրությունը, իսկ կինոպարկը մշտապես կանգնած է նման նախաձեռնությունների կողքին, մշտապես հայկական կինոյի կողքին է և պատրաստ է աջակցել իր ուժերի ներածի չափով։ Ֆիլմը հայ-եվրոպական համատեղ արտադրություն է, նկարահանվել են թե միջազգային ճանաչում ունեցող, թե հայ դերասաններ։ Գլխավոր դերերում են Ռիխարդ Զամելը և Տատյանա Սպիվակովան։ Անչափ ուրախ եմ, որ նկարահանվել եմ այս ֆիլմում, անհամբերությամբ սպասում եմ հանդիսատեսի արձագանքին։ Նկարահանումների ընթացքում առաջին անգամ եղա Արցախում, տպավորված եմ։ Երևանյան ցուցադրությունից հետո Դրախտի դարպասը կդիտեն նաև Արցախում։ Եկող տարվա մարտին էլ ֆիլմը կցուցադրվի Ամերիկայում։ Արփյու Մուրադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։